Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հույս ունեմ բոլորդ առողջ եք, այսօր տեղի ունենում արտահերտ նիստ կառավարության, որի նպատակը կորոնավիրուսի հետևանքով առաջացած սոցիալական խնդիրների մեղմումներ և մեր ամբողջ օրակարգը ամբողջությամբ նվիրված է այդ խնդրին, մի ինչ օրակարգի հարցերին անցնելը, պարոն Թորոսյան, խնդրում եմ տեղեկացրեք վերջին վիճակագրությունը կորոնավիրուսի հիվանդացության ինչպիսին է և նոր դեպքերի որ մասն է, որ մեկուսացված անձանց թվից է, որ մասը, որ բուժաշխատողներ և որ մասը, որ նոր դեպքեր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, վերջի թարմացումը տվյալների հետևյալն է, այս պահի դրությամբ կա 482 հաստատված դեպք, որից 58-ը վերջի մեկ օրվա ընթացքում, 58 դեպքերից ուրեմն 25 հոգին ի սկզբանե եղել են կարանտինում մեր հատուկ պահման վայրերում, այսինքն շփման շրջանակ պրակտիկորեն չեն ունեցել և դա համաճարակաբանական տեսանկյունից շատ լավ է։ 31 հոգին, որոնց մեջ նաև կան բուժաշխատող, որ դուք նշեցիք, սակայն չեմ ուզում առանձնացնել, նորից այնպիսի անձիկ են, որոնք ի սկզբանե կասկածելի գոտում են եղել, այսինքն շփված են եղել հաստատված դեպքի հետ, և միայն երկուսն են, որ նոր բերովի դեպք են արտերկրից, որոնց շփման շրջանակը հիմա պարզվում է։ Իսկ մենք այս թվի մեջ նաև բանակի դեպքերը ներառված են, ճիշտ է։ Այո, մեկ դեպք։ Իսկ հիվանդների կամ դրական ախտորոշման պացիենտների վիճակի հետ կապված ինչ կարող եք ասել։ Այս պահի դրությամբ ունենք 14 ծանր և 1 ծայրահեղ ծանր, սակայն կարող եմ ասել, որ չեմ ուզում իհարկե առաջընել դեպքերից, բայց ծայրահեղ ծանրը հավանաբար կդառնա ծանր, այսինքն բարելավում ունենք, հնարավոր է ինտուբացիան դադարեցնենք, այսինքն այդ արհեստական օդափոխության սարքը անջատենք և ինքնուրույն կշնչի պացիենտը, և ևս երկու ծանր, որոնք մենք գնահատում էինք, որ հնարավոր է դառնա ծայրահեղ ծանր, մեր բժիշկների աշխատանքի շնորհիվ հավանաբար կդադարեն համարվել ծանր և կտեղափոխվեն սովորական պալատ։ Այսինքն թոքերի օդափոխման միայն մեկ սարք ենք մենք այս պահին օգտագործում, որը հավանաբար կանջատենք, պարոն Թորոսյան, իսկ այդպիսի վիճակագրություն կամ ենթադրություն անելու որևէ հիմք կա, թե ներողություն, ես երևի բաց թողեցի, 14 հոգի, 14, այսինքն մենք իրենց դինամիկայի հետ կապված կանխատեսելիություն ունենք, թե այնուամենայնիվ վիրուսային զարգացումը անկանխատեսելի է։ Իհարկե որոշակի կանխատեսումներ կարող ենք անել, նման վիճակագրություն կա համաշխարհային, որ եթե ինտենսիվ թերապիայի է հասնում պացիենտը ռեանիմացիայի, ապա հիմնականում 50%-ը գնում է ինտուբացիայի, և այդ ինտուբացված պացիենտների, կոնկրետ այս վիրուսով հիվանդացած պացիենտների շատ քիչ տոկոսն է գոյատևում, այսինքն ապրում, որտեվ ինտուբացիայի փուլը արդեն շատ ծանր փուլ է լինում, սակայն իհարկե մեր թվերը փոքր են և կանխատեսում անել հենց մեր թվերի վրա դժվար կլինի և ամեն կոնկրետ դեպքը ինդիվիդուալ է, օրինակ ունենք նաև ծանր, որը երիտասարդ է, սակայն մեծ հավանականությամբ կդադարի ծանը լինել և միջին կդառնա շուտով, հետո ամբողջությամբ կապակինվի, ամեն կոնկրետ պացիենտի քրոնիկական հիվանդություններն են ի վերջո որոշում ելքը, որտեվ առանց քրոնիկական հիվանդությունների պացիենտները հիմնականում նույնիսկ չեն էլ հասնում ռեանիմացիոն ծառայության։ Այսինքն դա նշանակում է ձեր ասածը, որ ինտենսիվ թերապիա փուլում գտնվող մեր բոլոր պացիենտներ իրենք քրոնիկական հիվանդություններ ունեն այսօր։ Բացի մեկից, որը ուշա պարզապես դիմել ուշ հաստատություն, այսինքն մենք քիչ ուշ ենք ախտորոշել, ինքը երիտասարդ է և ինֆիլտրատիվ երկողմանի թոքաբոր ունի, եթե մի քիչ ավելի շուտ դիմաց լիներ, հնարավոր է ինքն էլ հասած չլիներ ռեանիմացիա, այսինքն և քրոնիկական, և մի քիչ ուշացած դեպքերը հիմնականում։ Շատ լավ, շնորհակալություն, նախորդ օրերին դա նախորդ օրը շաբաթորն էր, հա, ոնց որ մենք էլի ցավոք երկու մահվան դեպք ունեցանք, ես ուզում եմ ցավակցել հարազատներին,
մահվան կապակցությամբ եւ ուզում եմ ասել որ երկու պացիենտն էլ ունեցել են շատ ծանր քրոնիկական հիվանդություններ նրանցից մեկ ունեցել է սրտի իշեմիկ հիվանդություն եւ զարկերակային գերճնշում երկրորդը ունեցել է էլի սրտի իշեմիկ հիվանդություն զարկերակային հիպերտոնիա սրտամկանի ինֆարկտից եւ ինսուլտից հետո առաջացած հետևանքներ եւ ես ուզում եմ ինչի համար եմ սա նշում հատկապես այս կարգի քաղաքացիների նկատմամբ առանձնահատուկ ուշադրություն է պետք որպեսզի նրանք հանկարծ չվարակվեն որովհետեւ շատ մեծ ռիսկի դաշտում են հայտնվում եւ կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին առանձնակի ուշադիր լինեն այս խմբի մեր հայրենակիցների նկատմամբ եւ պահպանել մեկուսացման պայմանները ամեն ինչ անել որ այսպիսի հիվանդություն ունեցող մարդիկ արտաքին աշխարհի հետ շփումը լինի հնարավորինս սահմանափակված եւ հարազատներն էլ շփման ընթացքում ունենան որոշակի կանխարգելիչ միջոցներ այս թեմայի վերաբերյալ որևէ մեկը բանունի ավելացնելու խնդրեմ պարոն Տոնը